Բարև ձեզ, այսօր Փաստինք ֆոյի հյուրը ազգային ինքնորոշում միավորման նախագահ Պարուհին Հայրիկյանն է։ Բարև ձեզ, պարոն Հայրիկյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ունենալու համար։ Պարոն Հայրիկյան, երեկ տեղի ունեցավ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հանդիպումը Մոսկվայում, Վլադիմիր Պուտինի գլխավորությամբ հերթական երակոմ հանդիպումներ, որը կարծեք թե գլոբալ, այսպես ոչինչ չարձանագրեց եւ չամրագրեց։ Ձեր գնահատականը, որոնք էին դրա արդյունքները։ Ընդհանրապես տխուր է, որ մեր հանրությանը պարտադրում են աշխարհի կողմից արդեն պաշտոնապես հանցագործ ճանաչված անձի հետ հանդիպումներին կարևորություն տալը, վտանգավոր է նույնիսկ, որ Հայաստանն էլ ստիպված է ներկայանալ, պաստորեն Հայաստանն է ներկայանում, Նիկոլ Փաշինյանը չի ներկայանում, և բավական տարածված է ասել, որ Հայաստանը այս կարծիքին է, փոխանակասեն, գոնե ասեն Հայաստանի վարչապետը այս կարծիքին է, որտեղ ի վերջո, չնայած մեր անորակ, ցածրորակ պետական համակարգին, խորհրդարանական կոչված խուժանությանը, ի վերջո նույնիսկ խորհրդարանական մեծամասնության դեպքում պարտավոր են ընդունած որոշումները, լուրջ, ինչպես ասում եք, ստրատեգիական նշանակության որոշումները պիտի քննարկվեն խորհրդարանում, բայց ես այն կարծիքի չեմ, որ ոչինչ չեղավ, չնայած կրկնում եմ, իմ հիմնական մոտեցումը հետևյալն է, մենք այդ բռնապետների խմբում անելու գործ չունենք, մեկը մյուսի հետ կարող են մրցել միայն նրանով, թե ով ավելի լավ բռնապետ է, և այդտեղ հանկարծ իմ ազգը հայտնվում է, այն ազգը, որ ամբողջ սովետական միությանն են նվիրել անկախություն հանրաքվեի ճանապարհով գաղափար, հանկարծ այդ ազգը հայտնվում է բռնապետների դաշինքում, երբ մենք ունեինք այլ ընտրանք լինել քաղաքակիրթ աշխարհի հետ, որով գուցե կօգնեինք նաև այս բռնապետներ կոչած մարդկանց երկրների ժողովուրդներին լինել ազատության մեջ, բայց մի նուրբ բան տեղի ունեցավ. Ալիևը, որ մշտապես հոխորտում էր, որ միջանցք պիտի միջանցք բացենք և դա անվերահսկելի լինի, եթե նկատեցիք, պահի տակ ինքը կարողացավ, ես կարող եմ դա համարել փոքր վարպետություն, որ Նիկոլ Փաշինյանը միջելով Պուտինին խոսեց այն բանի մասին, որ Հայաստանից միջանցք պահանջել հավասարազոր է Հայաստանի ինքնիշխանության նկատմամբ ոտնձգություն, տարածքային ամբողջականության, այլև նրանցից չեմ, ես միջանցքը պայմանականորեն եմ օգտագործում, ինչպես ճանապարհ ընդամենը։ Ուրեմն ես դա կարող եմ համարել մի փոքրիկ, շատ փոքրիկ, նույնիսկ ոչ մարտավարական, այլ բարոյահոգեբանական, որ որոշ դեպքերում հիշեցվել, որ դու նկատի ես ունեցել ճանապարհներ, իսկ ճանապարհներ չբացել կարող է ամենալ միայն իրավիճակի չհասկացողը, ընդհանրապես ցանկացած ազգ ձգտում է ունենալ շատ ճանապարհներ, նույնիսկ եթե բարեկամ երկիր չի, այդ երկրի հետ ճանապարհներ ունենալը օգտակար է, կարող է մի քիչ ավելի շատ, քան քեզ, բայց օգտակար է։ Ինչ վերաբերում է այս հարցի հետ կապված անմիջականորեն, ասեմ նրան, որ մեկնելուց առաջ Նիկոլ Փաշինյանն ասեց, Հայաստանը վկայական չունի, կադաստրի վկայական չունի, ամեն ինչ կարելի էր ասել, բայց ոչ եթե հիմարությունը, որտեղ վկայական մենք ունենք շատ վաղուց, պարզապես եթե դու չգիտես պատմությունը ու քո չիմացությունը ներկայացնում ես որպես իրողություն, դա դեռ պատմությունը չի փոխում, բոլոր անիրազեկ մեծամիտների խնդիրն այն է, որ իրենք կարծում են, թե այն ինչ իրենք ասեցին, դա էլ պատմությունն է, պատմությունն այն է, որ 1914 թվականին Թուրքիայի արևելյան շրջաններում շատ հսկայական տարածք էր հայտնվել, որ հանձնվել հայերին որպես ինքնավարություն եվրոպական պետությունների որոշմամբ, ասենք դիմանալով, երբ ասում են միջազգային իրավունքով Հայաստանը ունի 29.8-18-ական, դա անհետիտություն է, Ստալինը միջազգային իրավունքի հետ կապ չունի, Ստալինի գծած սահմաններով խոսել Հայաստանի սահմանների մասին իբր դարա պետք է այսօրվա վերացնենք, ինչև է, բայց այդ փոքր ձերբերումը եկեք չմոռանանք, հաճելի էր, որ մեր վարչապետին, ի վերջո Հայաստանի վարչապետն է, հաջողվեց Ալիևին ստիպել ասել մի բան, որ հակասում է իր ճամարտակություններին։ Ներողություն, իսկ Հայաստանի գործող վարչապետը, երբ ճանաչում է Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքը, այսպես Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, միթե տեսել է Ադրբեջանի կադաստրի, այսպես վկայականը։ Երևի իրենց ցույց են տվել, օրինակ շատ գաղտնի բաներ կա, որ կարելի է իրենց ցույց տալ ու հիշեցնել, որ եթե մենք խոսում ենք քաղաքական հարցերի մասին, դրա մասին էլ պիտի խոսենք, գուցե ուզեցել է պատկերավոր ինչ-որ բան ասել, բայց իհարկե չի տեսել, ընդհակառակը։ Իսկ մենք տեսել ենք, աշխարհը տեսել է Ադրբեջանի կադաստրի վկայականը։ Գիտեք ինչն է գլխավոր խնդիրը, ես պայքարել եմ ընկերներիս հետ իհարկե, նաև իմ նվիրյալ հետևորդների հետ, պայքարել եմ Հայաստանի անկախության համար ոչ ինքնանպատակ,
մենք դեռ այն ժամանակ հասկանում էինք, որ անկախ Հայաստան նշանակում է դառնալ միջազգային իրավունքի ենթակա միավոր։ Կա առօրեական հազար տեսակ իրավունքներ կան, բայց կա միջազգային իրավունք, որի ենթակաները պիտի անպայման լինեն անկախպետություն։ Եվ դու ուզում ես դառնալ անկախպետություն, որպեսզի միջազգային իրավունքի հիման վրա անդրադառնաս քո ազգի խնդիրներին, ոչ թե վերադառնաս բռնազավթված ժամանակաշրջանին։ Ես մարդը չգիտեր, որ Հայաստանը բռնազավթված է եղել, երևի պատմական գրքեր չի կարդացել, 30 տարվա ընթացքում ի վերջո մարդիկ ազատ խոսում են, այո, Ադրբեջանը իրեն հայտարարել է անկախ Ադրբեջանի, 18-20 թվականների Ադրբեջանի իրավահաջորդ։ Հիմա պետք է նայել այդ տարածքներում գտնվում էր Արցախը, Նախիջևանը գտնվում են, պետք է իմանալ, որ 20 թվականի օգոստոսի 10-ին Հայաստանի իշխանությունները դավաճանապարհ, կարող եմ ասել, պատերազմ չէր հայտարարված, սպառնալիքներ կային, բայց օգոստոսի 10-ին, երբեմն 11-ին եմ ասում, եւ սխալ եմ երևի, ճիշտը 10-ն է, ստորագրեց պայմանագիր, որ 20 թվականի օգոստոսի 10-ին կարմիր բանակի զորքերը մտնեն Արցախ, Զանգեզուր, Նախիջևան։ Այսինքն մինչև այդ դա էլ չկար։ Ուզում եմ ասել, որ լրիվ համաձայն եմ ձեզ հետ, որ ինքը չի տեսել ու չէր կարող տեսնել չեղած բանը։ Իսկ Հայաստանի վերաբերյալ, ես խոսեցի 14 թվականի մասին, ցեղասպանությունից հետո այդ տարածքները զգալի չափով կրճատվեցին, նրանցին հայկականության տիտղոսը այդ տարածքների վրայից վերցվեց, բայց ի վերջո այսօրվա Հայաստանից 5.5 անգամ ավելի մեծ տարածք միջազգայինորեն ճանաչվել է Հայաստան։ Այսինքն միակ բանը, որ մենք ունեցել ենք, կադաստրի թուղթն է։ Պետություն, երկիր չենք ունեցել, հայրենիք չենք ունեցել ամբողջական, բայց եթե թուղթ ունեցել ենք, մոտավորապես այն է, որ ասենք սովետական միության տապալումից հետո Մերձբալթյան երկրներում կամ Լեհաստանում բոլոր են մարդիկ, ովքեր թղթեր ունեն, այդ թղթերով ներկայանում, ասում են, «Էս տունը իմն եղել, էս հայրիկինս եղել, պապիկինս եղել, մենք դա ունենք»։ Եվ այսինքն եղածն էլ ենք ուրանում, այդ մի քիչ շնորհք չի։ Շնորհքի բացակայությունը նաև գրագիտության բացակայությունը։ Պարոն Հարիկյան, տեսեք, Հայաստանի գործող վարչապետը Օրես Մամբասուլիս էր հրավիրել եւ այդտեղ իթիվս այլ հայտարարություններ եւ իթիվս նրա, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դրանով Արցախն էլ կարծեք թե հանձնում է Ադրբեջանին, նաեւ խոսում էր անկլավների մասին, որոնք եւս պետք է, այսպես, հանձնվեն Ադրբեջանին։ Դրանցով փաստորեն, եթե անկլավները հանձնի Հայաստանը Ադրբեջանին, ստացվում է, որ Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից, այսպես, շրջափակման մեջ է հայտնվելու Հայաստանը եւ հարաբերականորեն կտրվի Իրանից եւ Վրաստանից։ Այս պարագայում մտավախություն չկա, որ Բաքուն կշարունակի նոր հարձակումներ եւ պահանջներ ներկայացնել Հայաստանին, մանավանդ եթե նկատի ունենանք, որ մինչ օրս ոչ մի միջազգային պարտավորություն կամ պայմանավորվածություն Ադրբեջանը չի կատարում։ Ամենամեծ խնդիրը այս ամենի մեջ այն է, որ դուք տեսեք, ես հենց լսեցի Հայաստանի Հանրապետության վարչապետի իր մամուլի ասելուսը, ասում ոնց, ես էլ պիտի վերադառնամ այդ դաշտը, չէ՞ որ ես ամբողջ խորությամբ գիտեմ, որ այդ մարդը դժբախտ մարդ է, իր ճակատին գրված է, լինել ստախոս, ինքն իրեն մշտապես երկել, ես չեմ ուզում իրեն որակում ներդալ, բայց եթե խոսեմ իր մասին, տեսեք, մենք 10-12 կուսակցություն հավաքվեցինք, եւ ընդամենը 3 շաբաթում պատրաստեցինք համանդրական բարեփոխումների հայացակարգը։ Պատրաստեցինք, մասամբ հրապարակեցինք, վաղը արդեն անդրադառնալու ենք նախագծի քննարկմանը։ Ինքը պետականորեն խոստացել էր բարձր աշխատավարձներ էր տրամադրել եւ 3 ամսվա ընթացքում պիտի համանդրական բարեփոխումների իր հայացակարգը ներկայացնեին, 3 տարվա մեջ չի արել։ Այսինքն մարդ, ով իր քաղաքացիների համար կարևորագույն հարցում ոչ թե թերանում է, այդ դավաճանում է նրանց, թոշակ մի քանի կոպեկի ավելացնում եւ այլն, չէ՞, ձևականորեն, բայց ինքը չի այդ տվողը, ինքը կարող է միայն մի բան օգնել իրավունքի հարցում, որովհետեւ այդ իրավունքը անառարկա աներևույթ մի բան է, որը դու իրավունքը ստանում ես կարծես թե աստվածատուր ուժով, հոգևոր բան է, եւ այդ հոգևորը դարձնում ես մարդկանց սեփականությունը, սահմանադրությունը հիմնական օրենքն է, ինքը այդտեղ տապալվել է, մնացածը ինչի մասին որ խոսում է, մեր միակ մխիթարությունը կարող է լինել այն, որ որևէ իշխանությունը պիտի վերանայ այս ընդունած բոլոր որոշումները առանց մեծ դժվարության, միջազգային աջակցությամբ, բայց որպեսզի դու միջազգային աջակցության արժանանաս, այսօր պետք է ցույց տաս, որ դու որպես ժողովուրդ չես ընդունում ապիկարությունները։ Այստեղ էլ ցավոք սրտի մեզ օգնում է, մեզ չէ, իրեն, իրեն օգնում է այն, որ ինքը կարողանում է շատ հաճախ արդարացիորեն մարդկանց վախեցնել ավելի վատով և փաստեր է բերում դրա օգտին։ Հիմա եթե կան կարարկայորեն այդ սպասող վտանգներին, այդ վտանգները մշտապես են արկա եղել, մեկուսացված լինելով, Թուրքիան մեզ տնտեսական պատերազմ վաղուց է հայտարարել, և Թուրքիան այնքան
Ի վերջո կայացած պետությունը եւ իր մտածումները խնդիրներին ոչ թե անհատներով է գալիս, այլ պետական համակարգի ինստիտուցիոնալ հիշողությամբ։ Եվ նրանք հասել են մի մեծ հաջողության, սա պիտի բոլոր հայերս հիշենք։ Այլևս մանավանդ Հայաստանի նախորդ ապիկար իշխանավորությունների կամքով հայ-թուրքական հարաբերություններում կարծես մենք խնդիր չունենք։ Այնպես է, Թուրքիան կարողացավ հասնել նրան, որ իբր հայ-թուրքական հարաբերությունները վատացել են, որովհետև հայերս մեզ սխալ ենք պահել Ադրբեջանի նկատմամբ։ Մինչդեռ Թուրքիան Հայաստանի անկախությունից ես ախր դրա ակումբներում եղել եմ, եւ այնպես չի, որ եղել եմ մի քանի հոգու, ասենք Վազգեն Մանուկյան, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ հարցեր եմ քննարկել։ Ես ամերիկյան սենատորների մակարդակով միայն դանաշեմ։ Եվ գիտեմ, թե ինչից էր Թուրքիան վախենում, ինչպես էր սարսափում Հայաստանի միջազգային իրավունքի անդամ, իրավունքի ենթակա դառնալուց։ Ուտեմ նրանք գիտեն, որ երբ Հայաստանը դառնում է միջազգային իրավունքի ենթակա, ամբողջ քաղաքակիրթ աշխարհը ուզի-չուզի լինում է Հայաստանի հետ։ Բայց Թուրքիան կարողացավ, օգտվելով այս հակամարտությունից, որը Մոսկվան էր իր հերթին տեղափոխեց այլ դաշտ, սկզբից Արցախյան շարժում ուղղված էր Մոսկվայի դեմ, Ադրբեջանը 10-րդական էր, որտեղ Մոսկվողները ասես էին, Մոսկվա դու վերցրել տվել ես Ադրբեջանին, հիմա պետք է եւ այլն։ Հետո այդ ամենը փոխվեց, Մոսկվան կարողացավ շեղել, նաեւ ջարդերի միջոցով, Սումգայիթի Բաքվի ջարդեր, եւ հայերս դարձան հակամարտության մասնակից։ Ու Թուրքիան, որ սարսափով սպասում էր, թե կլինի հայկական իշխանություն, որը կասի, գիտեք ինչ կա, ցեղասպանության հետևանքով դուք խախտել եք միջազգային այս բոլոր պետությունների այն ժամանակվա ընդունած որոշումները, այսօր մտածեք ինչպես է դա փոխհատուցում, Թուրքիան դա մոռացության մատնեց։ Այնպես որ մենք ոչ միայն ճանապարհների հարցում ենք, ինչ որ գորուսներ ունեցել, գորուսներ կարող ենք ունենալ եւ արդեն ունենք, այլ մենք ավելի մեծ հարցում ենք, որովհետեւ ճշմարտության հավատարիմ չենք եղել, եւ այսօր էլ չեմ կարծում, որ գիտակցական մակարդակը Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմակիցների դրա համար բավարարում է։ Նրանք լավ քննադատում են, երբեմն համոզիչ մերկացնում են իրենց հակառակորդներին, բայց ինչ պիտի անել իրենց մոտ, երբ տեսնում եք, դա միայն խեղճությունն է եւ պարտավողականություն։ Ու սարսափելին այն է, որ դա արվում է մի ազգի նկատմամբ, որը վերջին 50 տարում բախտորոշ դերակատարություն է ունեցել մի ամբողջ կայսրության տապալման գործում։ Ես դրա մասնակից եմ եղել, գիտեմ ինչպես է եղել, ինչ դեր ենք մենք ունեցել, ինչպես էին հայերին վերաբերում եւ ինչպես են այսօր վերաբերում։ Պարոն Հարիկյան, այս տարի փաստորեն դրանում է անկախության հանրաքվեի 50-ամյակը։ Ինչ ունենք այս պահին եւ ինչ ապագա է սպասվում Հայաստանի Արցախին։ Ներողություն, ճիշտ եք ասում, անկախություն հանրաքվեի ճանապարհով գաղափարի 50-ամյակն է դրանում, բուն գաղափարը իրականություն դարձավ 91 թվականին։ Իսկ գաղափարը որպես ազգային ծրագիր ընդունվեց 1973 թվականի օգոստոսին։ Դա իսկապես կարևոր է, որովհետև եթե մենք անաչառ ենք նայում մեր պատմության եւ քաղաքական գործիչներն ու նրանց ենթակա պատմաբանները, եթե բարդութավորված չեն, նրանք պիտի արձանագրեն, որ սա մեր ազգի վերջին հանրամյակների ամենահզոր ձեռքբերումն է։ Եթե մենք 1918 թվականին անկախություն ստացանք, շատ հաճախ հանգամանքների բերումով, որովհետև մեր օրինակ դաշնակցությունը հնչակներ անկախ Հայաստանի մասին չէին խոսում, եւ դրա համար էլ մենք դրան պատրաստ չէինք, շատ տխուր եմ բանեմ ասում, բայց իրողությունն այդ է։ Իսկ 1973 թվականից հայ անկախականների խումբը, որոնց ընդհանուր թիվը 200 հոգու չեր անցնի, նվիրյալների, երթևյալներին մոտ 60, իսկ ընդհանուր մոտ 200 հոգի, բայց նրանք կարողացան այնպիսի որակ հաղորդել այդ շարժմանը, նախ դարձան սովետական միության միակ կազմակերպություն, ազգային միացյալ կուսակցություն, հետո դարձավ այն, որ սովետական միության մեջ միակ կազմակերպությունն էր, որ անընդմեջ մեջ գործեց, հետո մյուս ազգերի բոլոր նվիրյալ ներկայացուցիչները իրենց ազդարարեցին հայկական կազմակերպության մաս, եւ ի վերջո դա միակ դեպքն է, երբ մենք ունեցել ենք ծրագիր, ազգային ծրագիր, որը իրականություն է դարձել։ Եթե մենք կարևորագույն ձեռքբերումը դա չենք համարում, խոսում ենք ուրիշ բաների մասին, մարը մեծ կամ փոքր ինչ որ ձեռքբերումների մասին, մենք ուրանում ենք մեր ձեռքբերումը, իսկ երբ դու ուրանում ես քո ազգային ձեռքբերումը, դատապարտված ես ուրանալու նաև հաջորդ կիսատ-պրակ ձեռքբերումները։ Հասակ դուք հիշեցիք 1973 թվականը, ինչպես պատմական կտրվածքով եթե հետ նայենք, գործող վարչապետը նաև նշում էր, որ սահմանազատման աշխատանքները պետք է իրականացվեն 1975 թվականի քարտեզների համաձայն, խորհրդային միության գլխավոր շտաբում պահվող, հա, ձեր կարծիքով, թեպետ փորձագետներից շատերը նշել են, որ այդ քարտեզները այսպես չեն բխում Հայաստանի շահերից,
Ձեր կարծիքով ինչու է այսպես անրադարձ կատարում հենց այդ քարտեզներին եւ այսպես որը կլինի մեր թեկուս փոքրիկ, բայց օգուտը, եթե անգամ լինեն այդ քարտեզները, որտեղ ակնհայտ է, որ Հայաստանի համար որևէ նպաստավոր բան այստեղ չկա։ Դուք պաստորեն ձեր հարցի պատասխանը տվեցիք, բայց ես ասեմ մեկ այլ բան։ Այս դժբախտները, ես իսկապես դժբախտ եմ համարում նրանց, ովքեր որ ճշմարտությունը կամ չգիտեն, կամ ուրանում են։ Այս դժբախտները չեն կարողանում հասկանալ, որ երբ դու բռնազավթված ես, երբ քո երկիրը բռնազավթված է, այդ բռնազավթման պայմաններում երբ քո տասնյակ հազարավոր մտավորականների տարբեր մակարդակի գործիչների սպանում են, աքսորում Սիբիրներ, այդ պայմաններում քո երկրի նկատմամբ կատարված գործողությունները չեն կարող բնականոն եւ օրինական համարվել։ Շատ հասարակ բան կա, պետք է այսպես լիաթոք ու հանգիստ կանգնել ասել, գիտեք, մենք վերականգնեցինք մեր պետականությանը, չնայած ցեղասպանությանը աշխարհը աջակցեց մեզ, մանավանդ Մեծ Բրիտանիան։ Ցավոք սրտի մենք չկարողացանք դիմակայել 20 թվականի ռուս-թուրքական համատեղ արշավանքին, Հայաստանը կորցրեց իր պետականությունը, բռնազավթվեց բոլշևիկյան Ռուսաստանի կողմից եւ մեր սահմանները ձևեցին այնպես, ինչպես կամենում են։ Հիմա մենք չենք ասում, որ ամեն ինչ գլխի վայր պետք է փոխվի, բայց մինչև այդ եղել է միջազգային իրավունք։ Միջազգային իրավունքով ինչ որ սահմանված եղել է, ցեղասպանություն ապրած ազգի նկատմամբ։ Շատերն են ասում, գիտեք, նույնիսկ մեզ դաշնակից ազգերից, ասենք Լիտվա, Լատվա, Լեհեր, ասում են մեր սահմանները է փոխվել, հետո ինչ։ Ճիշտ են ասում։ Որ մենք հիմա պայմանավորվել ենք Հելսինկյան համաձայնագրից հետո, որ ինչ որ կա դրանում պիտի ապրենք հարգելով մարդկանց իրավունքները, բայց մեզ մոտ ցեղասպանություն է եղել, ցեղասպանության հետևանքով է այդ ամենը եղել, հետո բռնազավթվելուց հետո էլ մի հատ էլ է ցեղասպանություն շարունակվել, հետևաբար բոլշևիկյան սահմանների մասին որևէ խոսակցություն սովետական միության պայմաններում դրանց հղում կատարել, դրանց միջ լավն ու վատը փնտրելու փորձ անելը նշանակում է ուղղակի արմատական լուծումներից հեռանալ։ Ճիշտ է, այս հակամարտության պայմաններում կարող ասեն, ախոր այդ շատ է բարթանում, մեզ վտանգներ են սպառնում, այդտեղ կարող ասել, եթե դուք դրա մասին եք խոսում, ապահովեք կայուն հարաբերություններ, մենք պայմանավորվենք ինչ-որ հարցեր։ Օրինակ, մինչև միջազգային դատարանի կողմից որոշում ընդունելը, մենք պայմանավորվում ենք, որ մենք ադրբեջանցիներին պիտի չխանգարենք մարդկային կապերը պահպանելու հարցում, նրանք մեզ պետք է չխանգարեն, եւ որտեղ որ խոչընդոտ կլինի, թող միջազգային նույն Մինսկի խումբը որոշի Գորիս կապան ճանապարհը փակված է, թող բացվի, կամ դեպի Նախիջևան գնացող ճանապարհը, քանի դեռ Նախիջևանը համարվում է Ադրբեջան, այդ ճանապարհում հայերը խոչընդոտներ չանեն, կարելի է այդպիսի պայմանավորվածությունների մասին խոսել, բայց մենք գնում ենք հիմնավորապես սխալողությամբ։ Սա գնում է սովետական միությունը վերածնելու հոգեբանության շրջանակներում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանն ասում է, անկախություն հանրաքվեի ճանապարհով, անկախության հանրաքվեն զրո էր, մենք սովետից չենք անկախացել, մենք սովետից հեռացանք, որտեվ կեղտ էր, չէ՞։ Մենք կեղտից հեռացել ենք, բայց վերադառնում ենք այդ կեղտի առած գործերին, սա անհետ է։ Պարոն Հարիկյան, օրերս Հայաստանում էր Հարավային Կովկասում եւ Կովկասում ընդհանուր եւ Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ։ Ասացիք Հարավային Կովկասում, Հայաստանում էլ է եղել։ Այո։ Դե ուրեմն ասեք Հայաստանում եւ Հարավային Կովկասում։ Դե մենք Կովկասի հետ կապ չունենք։ Էդ էլ է դավադրություն, գիտեք, չէ՞, կա հայկական լեռնաշխարհ եւ կա Կովկաս։ Այո։ Մենք հայկական լեռնաշխարհում ենք ապրում։ Շատ լավ։ Նա մինչև վերջերս Հայաստանում էր եւ արդեն մայիսի 25-ին մեկնել է Բաքու։ Ինչ կարելի է սպասել այս այցելությունից, եթե նկատի ունենանք, որ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչները կարծեք թե պատահական չեն հայտնվում մի երկրում, որտեղ Ամերիկան օրինակ հետաքրքրություններ ունի։ Ամերիկան հետաքրքրություններ ունի ամբողջ աշխարհում, ինձ հարցրեք, ասեմ, ժամանակին առաջարկեմ ստացել աշխատելու Ամերիկայի դեսպան Մակի Մարտիրամունքների հանձնաժողովում, բայց իմ գործն է համարում Հայաստանը եւ ես վերադարձա, բնականաբար ամեն մարդ պիտի նախ եւ առաջ իր ճակատում գործը իր գործը անի։ Եվ հանդիպել եմ շատ պետական գործիչների հետ, ես չեմ սարսափում արևմտյան պետությունների ներթափանցումից կամ նրանց ներգրավումից տարբեր գործընթացների մեջ։ Ինձ համար ավելի վտանգավոր է այն, որ նրանք այնքան էլ վճռական չեն իրենց ներթափանցումներում։ Վատ որևէ բան սպասել չի կարելի, իսկ ընդհանրապես վատն այն է եղել, որ նրանք օգտվելով են հանգամանքից, որ հայկական պետական գործիչները միջազգային իրավունքից շատ բան չէին հասկանում, միշտ ասել են ադրբեջանցիների հետ համաձայնության եկեք, որ ես հարցը փակվի։ Այսինքն նրանք խաղաղություն են ուզում,
ուզում են որ մարդու իրավունքները եւ Ադրբեջանում եւ Հայաստանում հարգվեն, դա գիտեք, մեզ սիրելուց չի գալիս։ Իրենք իրենց են սիրում, ասում են մեր արժեքային համակարգը, ինչ աշխարհում ինչքան շատ տարածվի, այդքան մեր անվտանգությունը կավելանա։ Բայց վճռական քայլեր չեն դրսևորում։ Ես վատ որևէ բան չեմ սպասում, իսկ լավ, նույնպես ցավոք սրտի չեն կարող սպասել դրանից, որովհետև մենք այնպեսի դիրքորոշում չենք ներկայացրել, որը լիներ հայանպաստ։ Երբ մենք լսում ենք այսօր Հայաստանը հայ ժողովրդին ներկայացնելու իրավունքով հանդեսակող մարդկանց խոսքերը, մենք այդտեղ լսում ենք անիրազեկություն, խեղճություն, միջազգային իրավունքի թերագնահատում, հազիվ կռահեցին մի երկու դեպքերում դիմել համապատասխան միջազգային ատյանների։ Այնինչ Հայաստանը հենց անկախանալու առաջին օրվանից պետք է այդ ուղղությամբ քայլեր աներ։ Ես սա ասում եմ նաև ելնելով այն բանից, որ ինչպես արտաքսված էի եւ տարբեր շրջանակների դեպի շփվում, նույնիսկ համոզեցին, որ թուրքական հուրիեթերթի հետ հարցազրույցներ ունենանք, ես հասկացա մի բան, իրենք սարսափում են։ Թուրքերը Մոսկվայից ավելի սարսափում են, ախր Հայաստանը հենց անկախացավ, այնպեսի հզոր լծակներ ունի։ Եվ գիտեք ինչն է վատ, որ մեր իշխանավորները մասնագետներին չեն լսում։ Այսօր համեմատաբար այդ ոլորտում խորացել է Հարապապյանը, բայց անցյալում էլ կար Բարսեղով Մոսկվայից։ Նա ասում էր Հայաստանի անկախանալուց հետո, բայց Լևոն Տեր-Պետրոսյանի մտքում բառացի ինձ ասված, երբես 38 սենատորի ստորագրությամբ դեռ Հայաստանի ճանաչման մասին խոսքի չկար, բայց ուղարկեցի փաստաթուղթ, որ իրենք Հայաստանի երամու խորհուրդն են ճանաչում որպես գլխավոր իշխանություն Հայաստանում 90 թվականի հուլիսի վերջերին, օգոստոսի սկզբին։ Լևոն Տեր-Պետրոսյանը մի բան էր ասել, ասել Գորբաչովը կնեղանա։ Այսինքն իրենց մտքում նա ասում էր Գորբաչովը կնեղանա, սա ասում է Պուտինը կնեղանա, բայց դու Պուտինի հետ նստի խոսի, հստակ բացատրիր։ Բայց ես նկատում եմ այն ժամանակներում, այսօր երբ Պուտինը ճանաչված է միջազգային հանցագործ, լավ է, որ այդ մարդիկ, արևմտյան երկրների գործիչները, Հայաստանի նկատմամբ նույնպես պատժամիջոցներ չեն կիրառում։ Չնայած այստեղ մի հանգամանք էլ կա, իրենք որոշակի դեպքերում երկակի չափորոշիչներ են օգտագործում, մի կողմից Ռուսաստանին պատժամիջոցներ, մյուս կողմից փաստորեն ռուսական գազը գնում են Ադրբեջանի միջոցով, այդպիսի երևույթներ էլ կան, մենք չպետք է իդեալականացնենք արևմուտքը։ Եվ ամփոփելով ձեր բանը ասեմ, որ ընդհանրապես Հայաստանը դուժել է, երբ Հայաստանում եղել է ռուս-թուրքական ներկայություն։ Երբ Հայաստանում եղել է միջազգային ներկայություն 18-ից 20 թվականներին, հիմնականում Մեծ Բրիտանիա, հետո արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Մինսկի խումբ, երբ նրանք առարկայուր են ներկայան եղել, մենք վատ վիճակում չենք եղել, որտեղ մենք ճշմարտության հետ ենք, իսկ արևմուտքի գլխավոր չափորոշիչներից մեկն էլ, գիտեք չէ, իրավունք բառի մեջ իրավը նաև նշանակում է ճիշտ։ Ուն երբ ճշտի հետ ես դու քո իրավունքները ընդլայնում են, ոչ թե ուժն է ծանում իրավունք, այլ ճշմարտությունն է ծանում իրավունք։ Ներողություն եմ խնդրում, բայց նույն միջազգային հանրությունը եւ արևմուտքը կարծեք թե այս պահին Հայաստանին ոչնչով չի օգնում, բացի հայտարարությունները եւ այսպես բարոյա հոգեբանական աջակցությունը։ Ներողություն խնդրել պետք չի։ Արևմտյան պետությունները, բոլոր պետությունները ունեն իրենց խնդիրները։ Եթե Հայաստանում Բայց պետք է խնդրահարույց խնդիրներով լեցուն պետության։ Եթե Հայաստանում չեն անում այն, ինչ հայերը պիտի անեն, ինչի պիտի ամերիկացին ու անգլիացին անի։ Եթե նոյեմբերին 20 թվականի հայերը, մենք պարտված չէինք, ծանր վիճակում էինք, բայց պարտված չէինք, ավելի վատ չէինք, քան Սարդարապատից կամ Ղարաքիլիսայի կռվից առաջ կամ հետո։ Եվ եթե հայերը չեն կռվում իրենց պաշտպանելու համար, իրենց իրավունքների համար, արդարության համար, եթե դրանից առաջ տասնամյակներ շարունակ ինձ տեսեք, ես եղել եմ Պարետ ամենակարևոր շրջանի, երբեք ինձ չի ասել, որ թողերը հետ ենք տալու։ Ես զգում եմ, որ ինչ-որ բան են չի, չեն ֆինանսավորում, ԱԻՄ-ը ստիպված է իր համագիրների միջոցներով այդ գործերը կազմակերպել, տասնյակ բնակավայրեր ստեղծել, ի վերջո 43 զոհ տվեցինք անսպասելի հարձակումների հետևանքով, երբ դեպքում երբ մեզ ասել են, բայց այդ ընթացքում պարզվում է, իրենք որոշել են, որ այդ բոլոր տարածքները տալու են հետ։ Չնայած ես բնակեցնում եմ, մենք բնակեցնում ենք հիմնականում Ադրբեջանից փախստականներին։ Ու այդ պայմաններում դրսից նայեմ, ասում են, սրանք գալիս էին բանակցությունների, չէին ասում, որ միջազգային իրավունքով այդ բոլորը վաղուց Հայաստան է ճանաչված։ Այլ ասում, չէ, մենք վերադարձնելու ենք մեր պաշտպանական գոտինը։ Հետո էլ եկավ Նիկոլ Փաշինյանը, որ ասեց, ուրախացավ եւ մեզ որպես ձեռքբերում է ներկայացնում ուժի միջոցով կայացած համաձայնությունը։ Նոյեմբերի 9-ը ապօրինի փաստաթուղթ է, որովհետեւ դա պարտադրվել է ուժի կիրառմամբ։ ՄԱԿ-ի կառավարությունը թող քարտան իմանան, թող Հելսինկյան համաձայնագիրի հետ ծանոթանան կամ Մինսկի համանախագահների համատեղ որոշումների, այնպես որ արևմուտքը մեզնից ավելի մեզնով չի կարող զբաղվել։ Հիմա երբ ես այդ բացարձակ ժողովրդավարության հարցը այդպես շեշտակի դնում եմ, ինչու՞, կամ ի հարց, որտեղ մենք շնորհիվ
ինձ եւ իմեն տարբեր ազգերի գործընկերների, որ մշակում ենք այդ համանդրության նախագիծը 10 տարիակներ շարունակ։ Մենք հիմա ունենք մի բան, որը արևմուտքը կերազի ունենալ։ Բայց այդտեղ էլ մեր իշխանավորները հակա։ Այսինքն մենք կարող ենք ավելի որակ ներկայացնել, քան այսօր ունի նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովրդավարության արձում։ Բայց այդտեղ էլ խոչընդոտեցին, հետևաբար մենք դարձանք մի խեղճ ու կրակ ողորմելի ազգ, որը անգամ իր ցավերի մասին արդարացի արտահայտել չի կարողանում։ Այնպես որ եկեք չմեղադրենք որևէ մեկին մեզ չօգնելու համար այն դեպքում, երբ մենք օգնության մեկնաձեռքը մերժել ենք, չէ՞։ Քանի անգամներ դուք ասում եք ոչինչ չարեց, բայց Կոսովոյի օրինակը այն ժամանակ Թրամփը իշխանապողության պահին ասեց, չէ՞։ Այդ Արցախի հարցը Կոսովոյի նման հարց է։ Ասվել է, մենք ինչպես ենք արձագանքել դրությամբ։ Պարոն Հարիկյան, վերջերս Foreign Policy American հրատարակությունը մի հոդված էր հրապարակել, որտեղ նշում էր, որ Հայաստանի համար խաղաղությունը կարող է լինել այսպես ամերիկյան արևմտյան մոդելով, որը իրենից կարծեք թե ենթադրում է Արցախի հանձնումը Ադրբեջանին։ Սակայն հետաքրքիր է, որ որոշ փորձագետներ էլ գտնում են, որ Ռուսաստանը ամեն դեպքում Հայաստանի եւ ընդհանրապես Ադրբեջանի վրա եւ հայ-ադրբեջանական այսպես հարաբերությունների կարգավորման վրա իր զսպող մեխանիզմներն ունի, որոնցից մեկը օրինակ Գնդապետ Տենցովի հայտնվելն էր Արցախում, ընդ որում նշեմ, որ այդ հոդվածում նաեւ նշվում էր, որ պետք է Հայաստանին ստիպել կնքել խաղաղության պայմանագիրը հենց հիմա, քանի դեռ Ռուսաստանը զբաղված է Ուկրաինայով։ Իբրեթե Ռուսաստանը պիտի մեզ պաշտպաներ, հա։ Ուզում գիտեք ինչ, հազար ու մի բան են գրում, որ եւ ոչ միայն հոդվածների մակարդակով, այլ գրքերի մակարդակով։ Ես այդ բոլորի հետ առնչվել եմ, փաստացի օրինակ բերեմ, երբ ինձ արտաքսեցին, նույնիսկ Իտալիայի կառավարությունը դրատվամիջոցներից փորձում էր ինձ մեկուսացնել, որովհետեւ Գորբաչովը սիրված էր։ Հետագայում իտալացիների դեպքում դրա մասին շատ եմ խոսել, ներողություն են խնդրել նույնիսկ, բայց Ֆրանսիայում ինձ այլ կերպ ընդունեցին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում քննարկումների ժամանակ, թե սովետական միության ինչ ապագա է սպասում, ներ կոնգրեսական լսումների ժամանակ, ես տեսել եմ տարբեր կարծիքներ։ Մի մտածեք, թե արևմուտքում ասված ամեն մի խոսք դա ամերիկյան կամ եվրոպական երկրների քաղաքականության արտահայտությունն է։ Այնտեղ փորձարկում են, շատ ընդունված է, այնտեղ փորձագիտական խմբեր ստեղծել եւ տարբեր ուղղություններով զարգացնել, հետո համադրել, տեսնել, որն է ավելի շահեկան։ Ինչ վերաբերում է ինչ որ հատուկ արևմտյան մոդելի, այդպիսի բան գիտեք ինչ որ խումբ կարող է ներկայացնել, բայց այդպիսի բան գոյություն չունի։ Պետությունները, քանի դեռ իրենց պարլամենտներով որևէ փաստաթուղթ չեն հաստատում, մնացածը բոլոր նախագծեր են կամ կարծիքներ են, եւ արևմուտքը չի կարող 120 000 մարդու, տվյալ դեպքում 120, իրականում 5 միլիոնից ավելի մարդու, որովհետև Արցախից դուրս եկած մարդիկ էլ, եթե Արցախ պետություն կա, նրանք նույն պետության քաղաքացիներն են նույն իրավունքներով, ինչը մեզ մոտ ահավոր վիճակ է, գիտեք, չէ՞, Հայաստանից դուրս եկած քաղաքացիները ընտրության մասնակցելու իրավունք չունեն, մի ահավոր այլանդակություն է։ Այս համանդրական փոփոխություններում այդ կետը անպայման մենք կներառենք, որովհետև եթե քաղաքացի ես, ուրեմն երկրի տերն ես, երկրի տերն ես, որտեղ էլ լինես, տերն ես, ուրեմն ես այսպեսի իրավիճակներում չի կարող, եթե իսկապես արևմտյան արժեքային համակարգից ենք խոսում, չի կարող լինել նույնիսկ նվազագույն մերձեցում մի այնպիսի մոտեցման, որ գիտեք, այնտեղ մի 10 հոգի կա, դրանց իրավունքներն էլ անտեսեք, բայց կա 120 000 մարդ, որոնք ունեն իրենց մարդկային իրավունքները, եւ եթե ոմանք արևմտից կաշարքեն ստանում արևից, մյուսները մտածում են հարաբերություններ չփչացնենք, մեկ այլ խումբ էլ ասում է Թուրքիանի վերջո մեզ համար լուրջ գործոն է Ռուսաստանի ագրեսիվ կարտունների նկատմամբ, այդ բոլորը իրենց տեղն ունեն, բայց եթե մենք հետևողականորեն ու մեզ ճիշտ դրսևորում ենք, այդպեսի վտանգներ չկան։ Պարոն Հարիկյան, իսկ ամեն դեպքում ինչ եք կարծում, ինչու է արևմուտքը, Եվրոպա, Ամերիկան այդքան շահագրգռված Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքմամբ, եթե ակնհայտ է, որ այդ պայմանագրի շատ դրույթներ եւ թեզեր չեն բխում Հայաստանի կամ Արցախի շահերից։ Ինչ եք կարծում, նրանք ավելի են շահագրգռված, քան Հայաստանի այսօրվա ճակերտների մեջ ասում իշխանությունները։ Նրանք լսում են մեր իշխանություններին, համոզել են շատ հարցերում անիրազեք, անգրագետ իշխանություններին համոզել են, որ ելք չունեք։ Ավելին ասեմ, ժամանակին ամերիկյան դիվանագետները հանդիպումների ժամանակ ասում են, գիտեք, քանի դուք լավ վիճակում եք, հիմա փորձեք խաղաղություն կնքել։ Ասում են, խաղաղություն միշտ էլ օգտակար է պետք է, բայց տեսեք ինչ են ասում, հիմա փորձեք, դեռ 20 տարվա առաջվա ժամանակների մասին եմ ասում։ Նրանք ոչ միայն այս մեր տարածաշրջանում են խաղաղության ձգտում, արևմուտքը ձգտում է խաղաղության ամբողջ աշխարհում։
Ի վերջո, միավորված ազգերի կազմակերպությունը ստեղծվել է արևմուտքի նախաձեռնությամբ, եւ այդ նախաձեռնության հիմքում ընկած է մի բան ունենալ մի կառույց, որը կապահովի խաղաղությունը, եւ խաղաղության ձգտումը քննադատելու բան չի։ Հիմա եթե մեր իշխանությունը ասում է, մեզ խաղաղությունը պետք ամեն գնով, որը երբեք առողջ բանականության հետ զուգահեռ չի կարող։ Խաղաղություն պետք է, բայց ոչ ամեն գնով, ոչ մարդու իրավունքների ոտնահարման գնով, օրինակ, ոչ ցեղասպանության արդարացնելու գնով, ոչ բոլշևիկյան բռնապետության չարագործությունները արդարացնելու գնով, բայց դրա մասին ասելը պետք։ Սրանք անգամ անկախության, տեսեք, անկախության հանրաքվի գաղափարի 50-ամյակն է։ Եթե ես լինեի Լեհաստանում, Լիտվայում կամ որևէ տեղ, այդ գաղափարի հեղինակը, ինձ չէին թույլ տալու որևէ օր ազատ լինել, մանավանդ որ նաև երկերի հեղինակն եմ, այն երկերի, որ 88 թվականի հիմնական ոգևորող երևույթն են եղել։ Երեք Հնդկաստանից հարցազրույց անցկացնում, իրենց թվում էր, թե իմ երկերն են ամեն շատ ոգևորել։ Ես ուղղեցի, ասի, գիտեք, անկախություն թերթը դրանից մի տարի առաջ լույս էր տեսնում։ Բացի այդ, կար մի կերպար, մարդկանց հիմնականում գիտեմ դա է, ես ոնց է, մեկը 17 տարի նստել է, հետ է եկել, էլի շարունակում է փակել, դե ես էլ կարող եմ։ Ինչև է, ես իրենց բացատրեցի, բայց անտարբեր են, ոչ թե անտարբեր են, շատերը գործակալ են, բառը իսկական իմաստով հանձնարարություն են ստացել անկախության, Հայաստանի արժանապատվության, հայրենասիրական դրսևորումների հետ, ոչ մի ավերս, ոչ մի առնչություն։ Ձեր ամեն ինչը պետք է ուղղված լինի նրան, որ մենք էլ մի խեղճ ու կրակ ազգ ենք, ռուսները դեմ ես մի կտոր հող են տվել, ապրում ենք, այդ տրամաբանությունը կար ցավոք սրտի նաև նախորդ իշխանավորների շատ շրջանակներում, և այս պայմաններում պիտի մենք հատկապես հիշենք, որ հաջողության դու կարող ես հասնել, եթե հարգանքով ես վերաբերում քո պատմությանը, դա մեջ նաև սխալները, պատմությանդ սխալները վերլուծում ես, քննադատում դրանից, փորձում առաջացնել, իսկ դրականը ընդհակառակը որդեգրում ես և հեբերով դրա վրա փորձում առաջ գնալ։ Եվ վերջում, պարոն Հարկյան, ամփոփելով, ակնհայտ է, որ Հայաստանի Սյունիքի մարզը գտնվում է ոչ միայն տարածաշրջանային երկրների, արտատարածաշրջանային գերտերությունների, այլ նաև եվրոպական երկրների ուշադրության կենտրոնում, և փորձագետները կարծիքներ են հայտնում, որ դա հատկապես պայմանավորված է Սյունիքի մարզի հարավում ընթացող այդ Զանգեզուրի միջանց կասված ծրագրով, որը խոշոր տնտեսական և աշխարհաքաղաքական այսպես առավելություններ կարող է շնորել, և գաղտնիք էլ չէ, որ եվրոպական երկրները Ադրբեջանի հետ ունեն տնտեսական շահեր, տնտեսական համագործակցություն։ Այս պարագայում ինչ եք կարծում, եթե ի վերջո կյանքի կոչվի այդ Զանգեզուրի միջանց կասվածը, Եվրոպան ինչ որ առումով իր տնտեսական շահերը կստորադասի նպաստ Հայաստանի և Արցախի, կամ ինչ ճակատագիր կսպասվի Հայաստանի ու Արցախի։ Հիշում եք, մի հատ դուք ասեք, ով էր ասում, որ մեզ չեն կարող փողերով գնել և ստիպել ճշմարտությունը ուրանալ, Պուտինը, Ալիևը, Նիկոլ Փաշինյանը, թե ով։ Դուք Եվրոպայի մասին եք խոսում, գոնե Եվրոպայում այդպիսի խոսքեր հնչել են։ Այսօր աշխարհի վերջին օրը չի, ոչ էլ մեր դարն է աշխարհի վերջին դարը, մենք դեռ ապրելու ենք։ Եվ նրանք, ովքեր որ այսօր կամ վաղը ինչ-որ հաջողություններով փորձում են իրենց երջանիկը զգալ, թող հիշեն, որ այս աշխարհը բազմաթիվ փոփոխություններ է տեսել, բայց դրանց պատրաստ լինելու, հետագա մարտահրավերներում հաջողակ լինելու համար դու պետք է ունենաս հետևողականություն պատվեստանողներից։ Հիմա մենք պատրաստ ենք ձեր կարծիքով։ Մենք պատրաստ ենք պարտվելու։ Մեկը կար ասում էր, պարտվենք էլ ասեք հաղթել ենք։ Ես այդ տեսակետից դրանց այդ մարտահրավերի դիմակայելու պատրաստ ենք։ Հաջորդ հարցս. Քանի ռուսական բարձր պաշտոնյա մեկնեց Սյունիք նշելու մեր դաշնակից, որ գիտեք, մենք թույլ չենք տա, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը գնաց և ոչ թե 1-2 օր, այլ տևականորեն մնաց, հատուկ հետաքրքրություն են դրսևորում եվրոպական, հենց եվրոպական երկրները, թե ինչ կա Զանգեզուրում, ասեմ, որ բացի այդ ձեր նշած տնտեսական կապերի շահավետությանը, ձեր չնշած, բայց թուրանական միասնության ճանապարհի բացման գաղափարին, դրանից բացի կա նաև Իրանի աշխարհի համար վտանգավոր լինելու հանգամանքը, դա էլ իմնաց մեզ է աշխատում այսօր, կա նաև Սյունիքի անպատկերացնելի հարստությունը։ Իմ նախկին քաղաքականանավոր ընկերներից մեկը Հայաստան եկա ժամանակ ասեց, դու գիտես, որ աշխարհի ամենաբարձր քանակությամբ ուրանի պաշարները Սյունիքում են։ Ասեցի, ես գիտեմ, բայց դու որտեղ ես, քո ինչին է պետք։ Ասեցի, դե ինքը շատ հարուստ մեծ շրջանակների դեպքում, ասեցի, իրենք էին խոսում։ Այսինքն 1000 շահեր կան, բայց այդ բոլոր շահերից վեր կա մեր իրավունքը, հայ մարդու իրավունքը իր հայրենիքի տերը լինելու։ Եվ եթե այսօրվա իշխանավորները իրենց
այնպես չեմ պահում, ինչպես որ պետք է պահեին, մենք ունենք օրինակներ, թե հայրենիքը սիրող մարդը ինչպես իրեն պետք է պահի, ինչպես դրսևորի, եւ վտանգի դեպքում ինչին ապավինի։ Իսկ մենք ինչ տեսանք, մի փոքր վտանգ տեսավ, քանի որ որևէ փորձառությունը կարող է անձնական փորձառություն չունենաս կամ ունենաս վատ փորձառություն, քեզ ճնշել են, ծետել են, քեզ մարդու տեղ չեն դրել, բայց եթե դու ուսումնասիրում ես պատմությունը, գիտես, որ կաթողիկոսին ասում էին հանձնիր Էջմիածինը գնա բյուրական, ինքը ասեց, եթե դուք չեք կարող պաշտպանել, նախատրում եմ մեռնել։ Եվ այդպիսի դրսևորումների շնորհիվ է եղել Սարդարապատն, ու մենք այս հողի վրա մեր պետականությունը վերականգնել ենք։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցազրույցին։ Ես եմ շնորհակալ հրավիրելու համար։ Այսօր իմ հյուրը ազգային ինքնորոշման միավորման նախագահ Պարույր Հայրիկյանն էր։ Հաղթանակներ եւ անվտանգություն մեր երկրին, մինչ նոր հանդիպում։